Հայաստանի իշխանությունները տեղեկացրել են մեր երկրում Գերմանիայի դեսպանին, որ մարտի 19-ին Սեր Սարգսյան Վլադիմիր Պուտին հեռախոսազրույցի ժամանակ Հայաստանի նախագահը միայն ճանաչել է ազգերի ինքնորոշման իրավունքը և ոչ թե Ղրիմի բռնակցումը Ռուսաստանին։ Մեր երկրում Գերմանիայի դեսպան Ռայներ Մորելը նման հայտարարություն արեց այսօր ազատության հարցին ի պատասխան։ Ինչպես հայտնի է, մարտի 19-ին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում արձանագրել էր, որ Ղրիմի հանրաքվեն հանդիսանում է ազատ կամ արտահայտման միջոցով ժողովուրդների ինքնորոշման իրավունքի իրացման հերթական օրինակը։ Կարծում եմ, ինչ Հայաստանի նախագահը ասել է հեռախոսազրույցի ընթացքում, որը հետո հանձնվեց թղթին, ամեն դեպքում դա պաշտոնական դիրքորոշում չէր։ Ամեն դեպքում դա պետք էր վերլուծել, թե ինչի նկատի ուներ Հայաստանի նախագահը, ինչ էր դա նշանակում։ Արդյոք Հայաստանը համաձայն է Ղրիմի բռնակցման հետ, որը լավ չէ, թե դուք ուղղակի ցանկանում եք հայտարարել, սա ազգերի ինքնորոշման իրավունքն է։ Սա այլ բան է։ Եթե դուք ասում եք, այո, Ղրիմում իրավունք կա և նրանք կիրառել են այդ իրավունքը, դա դժվար կլինի, որովհետև մենք տեսանք, ոչ մի վերահսկողություն չկար, մենք չգիտենք, թե ինչ է այնտեղ կատարվել զորքերի ճնշման ներքո։ Այսինքն ամեն ինչ հարցական է։ Ուստի մենք պետք է վերլուծենք, թե ինչի նկատի ուներ Հայաստանի նախագահը դա ասելով։ Ես իմ ընկալումն ունեմ, թե նա պարզապես ցանկացել է ընդգծել ազգերի ինքնորոշման իրավունքը, որովհետև նա հայացք է նետում Ղարաբաղում արկա հակամարտությանը։ Բայց մենք պետք է վերլուծենք սա։ Ամեն դեպքում դա օգտակար չէ Ղրիմում արկա իրավիճակի համար։ Վստահ եմ, դա օգտակար չէ։ Սակայն պարոն դեսպան, դուք հստակ պատասխան ունեք Հայաստանի իշխանություններից, ինչի նկատի ուներ Հայաստանի նախագահը, երբ խոսում էր Վլադիմիր Պուտինի հետ։ I think the understanding was Կարծում եմ ընկալումն այն է, որ ինչպես ասացի, այո, գոյություն ունի ազգերի ինքնորոշման իրավունք։ Երկրորդ, սակայն դա ասելով, մենք համաձայն չենք Ղրիմի բռնակցման հետ։ Սա այն է, ինչ մենք հասկացել ենք Հայաստանի իշխանություններից։ This is what we got as an understanding from the government. Դուք դա հասկացել եք, թե ձեզ այդ մասին տեղեկացրել են։ Ոչ, Հայաստանի կառավարությունը մեզ տեղեկացրել է այդ մասին։